Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Զելայնակիցներ, հիշեցնեմ, որ ես 3 կադաստրի կոմիտեի ղեկավարին խնդրեցի կոնկրետ ասել, թե կադաստրային սխալի արդյունքում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ամրապնդված կադաստրի կողմից տրամադրված իրավունքի գրանցման վկայականներով ինչքան տարածք է հանձնվել Թուրքիին։ Խնդրեցի, որ կադաստրի կոմիտեի ղեկավարը կոնկրետ ասի. Փաստենք, որ այս իշխանությունները սեփական ժողովրդից գաղտնի են պահում, թե ինչքան տարածք են տվել Թուրքիին։ Եթե գաղտնի չլիներ, հիմա կվերկենային կասեին 100 քառակուսի մետր ա եղել, 3 քառակուսի մետր ա եղել, թե կես հեկտար ա եղել։ Շնորհակալություն։